Պարոն Սիմոնյան, France 24-ին տված հարցազրույցում Իլհամ Ալիևը նշել է, որ ըստ էության մտադրված չէ Բաքվում պահվող հայ գերիների վերադարձնել, նաև խոսելով խաղաղության պայմանագրի մասին նշել է, որ կստորագրի, երբ որ Հայաստանում սահմանադրությունը փոխվի։ Ձեր մեկնաբանությունը։ Ես չեմ տեսել այդ խոսակցությունը, այդ հարցազրույցը եւ չեմ կարող մեկնաբանել, որովհետեւ հարցազրույցը առավել եւս տենց կարեւոր հարցազրույցը մի նախադասությամբ եւ մեջբերման պատրաստ չեմ մեկնաբանել, եւ ես պետք է ասեմ ընդհանրական գնահատական տալով, որ այն գործընթացը ու այն աշխատանքը ու այն ոճը, որը որ մենք երկստեք Ադրբեջանի հետ այսօր իրականացնում ենք, բարդ է, դժվար է, բայց առաջ գնալու հնարավորություն ստեղծող բան է, որից որ մենք չպետք է հրաժարվենք եւ տենց էլ անում ենք։ Կվերադառնան, բոլորն էլ վերադառնալու են։ Այսօր չէ, վաղը չէ, բոլորն էլ վերադառնան։ Ինչպես ժամանակին, ասում եմ, 200-ին հասնող մարդիկ կային, եւ էլի մարդիկ կային, որոնք որ չվերադարձողի ցուցակում են, բայց աշխատանքի շնորհիվ մենք կարողացանք հասնել։ Այդ աշխատանքը չի դադարելու, մինչեւ վերջին հայը չվերադառնա Հայաստանի Հանրապետություն։